Շնորհակալություն։ Երրորդ հատված։ Անալիտիկ եմ լրատվական կայք, Օֆելի Իսրայելյան, պարոն Սարգսյան, շահարկման թեմա դարձավ ձերային հայտարարությունը, կարծեմ Գերմանիայում 80-ական թվականների զենքերի հետ կապված։ Ինչ նպատակ է դա հետապնդում և ինչու չկրակեցին Իսկանդերը և Սկադը։ Շնորհակալություն։ Որպեսզի ամբողջովին հասկանալի լինի իմ հայտարարության նպատակը, հիշեցնեմ, որ այդ հայտարարությունը հնչել է կարորայից անմիջապես հետո Գերմանիայում, իսկ քաջատեղյակ մարդիկ գիտեն, որ 16 թվականին Գերմանիան նախագահում էր ԵԱԿ-ում, իրոք այդ հայտարարությունը շատ մեծ շահարկումների տեղիք տվեց, առաջին հերթին այն մարդկանց կողմից, ովքեր լավ չեն պատկերացնում, թե ինչ է նշանակում 80-ականների զենք։ Իմ ասածը, եթե թարգմանենք դիվանագիտական լեզվով, հետևյալն էր. հարգելի ԵԱԿ անդամներ, անկախ այն հանգամանքից, որ դուք աչք եք փակում Ադրբեջանի կողմից միջև ատամները զինվելու հանգամանքի վրա, մեր մարդիկները կարողանում են պաշտպանել իրենց հայրենիք։ Դա շատ պարզ բան էր։ Բայց ուզում եմ ավելացնել կապված 80-ականների զենք հասկացողության հետ։ Դուք ունեք բոլոր հնարավորությունները պարզելու, թե կա այսօր աշխարհում մի բանակ, որը չունի 80-ականների զենք։ Եթե կգտնեք մի այդպիսի բանակ, ամենաժամանակակից բանակների թվում, ապա ես կհայտարարեմ, որ ես այդ գործից ընդհանրապես ոչինչ չեմ հասկանում։ Նույնիսկ այսօր ոչ միայն մեր զինված ուժերի զինանոցում են 80-ականների զենքերը, այլ նաև, նորից եմ կրկնում, ամենահարուստ և ամենամեծ ապահովություն ունեցող զինված ուժերը։ Կարող եմ բազմաթիվ օրինակներ բերել, բայց ես չեմ ցանկանում այդ օրինակների մեջ խորանալ, ուղղակի փաստենք, որ այսօր էլ հայկական բանակի գրեթե ողջ զրահատեխնիկան, գրեթե ողջ հրաձգային զենքերը 80-ականներին են։ Իսկ ուղղակի զուտ այսպես հանրամատչելի մի բան ասեմ, որ մեր բանակի ու նաև շատ-շատ բանակի սպառազինությունների մեջ այսօր առկա են նույնիսկ 40-ականների, 50-ականների զենքեր։ Սա է ողջ ճշմարտությունը։ Եթե ցանկանաք ավելի մանրամասն, ես պատրաստ եմ օրինակներ բերել Միացյալ Նահանգների զինված ուժերի սպառազինությունից, Իսրայելի և մնացած երկրների սպառազինություններից։ Ես կարծում եմ, որ այդ շահարկումները քաղաքական նպատակներով էին և միգուցե թեմային չտիրապետելն էր պատճառը։ Ինչու Իսկանդերը չկրակեց։ Որևէտև քառորյա պատերազմը առաջին հերթին լայնածավալ պատերազմ չէր։ Քառորյա պատերազմը քառորյան լայնածավալ ռազմական գործողություններ էին։ Եվ եթե մենք օգտագործեինք այդ ժամանակ Իսկանդերը, ուղղակի դա կլիներ, ինչպես ասում են, կրակոց թնդանոթներից ճնճողոտների վրա։ Դրաջոտ տեղը չէր։ Իսկանդարը շատ հզոր զենք է, և Իսկանդարի առաջին, այսպես, առաքելությունը կայանում է հակառակորդին զսպելու մեջ։
ոչ միայն Իսկենդերը, այլ նաև մեր մնացած հերրահար միջոցները ճիշտ ժամանակին գտնում էին իրենց կրակակետերում եւ պատրաստ էին կատարելու ցանկացած հրամանը։